Բարևում եմ բոլորիդ, օրհնում եմ ձեզ։ Հրաշալի ժամանակներ ենք ապրում։ Այս տարի Աստված քեզ օրհնելու է շատ, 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 շատ։ Մինչև տարվա վերջ դու շատ հրաշքներ, շատ օրհնություններ կստանաս։ Ես հավատում եմ, որովհետև ամբողջությամբ իմ սիրտը ես բերել եմ համապատասխան իմ զգացմունքների, մտքի, կամքի հետ, ամբողջությամբ ուղղել եմ։ Դավիթը ասում է. «Իմ սիրտը պատրաստ է, ով Տեր»։ Աղոթում եմ քեզ համար, սիրելիս։ Աղոթք եմ անում, որպեսզի այս տարի քո որդիները, քո դուստրերը, քո երեխաները գտնեն Տիրոջը, վերադառնան Տիրոջը։ Բժշկություն կա շնչի մեջ, բժշկություն կա մտքի մեջ, բժշկություն կա էմոցիաների մեջ, բժշկություն կա մարմնի մեջ և հոգու մեջ։ Աղոթում եմ, որպեսզի դու բժշկություն ստանաս բոլոր բնագավառներում, քո երեխաները վերագտնեն Տիրոջը, ետ վերադառնան Տիրոջը։ Սիրելիս, աղոթք եմ անում, որպեսզի քո ընտանիքը փրկվի։ Աղոթք եմ անում, որպեսզի քո երեխաների փափագը դառնա Տերը։ Աղոթք եմ անում, որպեսզի ընծայում գա, գա նոր ընծայում, նոր ժամանակներ։ Աղոթք եմ անում, որպեսզի Տերը այցելի իրանց, գտնի իրանց։ Նաև աղոթք արեք ինձ հետ, որպեսզի խավարը ցրվի իրանց կյանքի մեջ, որպեսզի լույս հայտնվի Տիրոջից, Տիրոջ լույսը հայտնվի, Տիրոջ խոսքը հայտնվի իրանց խավարի մեջ, որովհետև իրանք չգիտեն ճանապարհը, բայց Աստված գիտի։ Երբ որ դու բարեխոսում ես, Աստծո լույսը թող հայտնվի, ճշմարտությունը թող հայտնվի իրանց։ Ես աղոթք եմ անում, որ քո երեխաները փրկվեն։ Աղոթք եմ անում, որ ձեր սրտերը դառնան ձեր երեխաներին և ձեր երեխաների սիրտը դառնա ձեզ։ Ինչպես գրված է Մաղաքիա մարգարեում, հայրերի սիրտը պիտի դարձնեմ որդիներին, որդիների սիրտը հայրերին։ Ես աղոթք եմ անում նաև, որ ձեր երեխաները լինեն բժշկված և ազատ։ Աղոթք եմ անում, որպեսզի դեպրեսիան քանդվի։ Աղոթք եմ անում, որպեսզի սատանայի ճիրանները կոտրվի Հիսուսի անունով։ Ամեն ծրագրավորում, ամեն պլանավորում քանդվի։ Աղոթք եմ անում, որպեսզի ամեն կախարդություն քանդվի ձեր երեխաների կյանքի մեջ։ Աղոթք եմ անում, որպեսզի ձեր երեխաների մեջ եղած ամեն կախվածություն պոռնոգրաֆիայից, նարկոտիկներից, ալկոհոլից, սիգարետից, դեպրեսիայից, ամեն տեսակի վնասակար ցանկություններից և տանջանքից լինեն բժշկված, լինեն ազատ մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ես կանչում եմ մեր Տեր Հիսուս Քրիստոսի թանկագին արյունը ձեր երեխաների վրա և նրանց, ովքեր դիտում են հենց հիմա ինձ։ Տերը թող օրհնի քեզ, Տերը թող հպվի քո սրտին։ Ես աղոթք եմ անում քո սրտի համար, աղոթք եմ անում քո առողջության համար նաև, բայց իմ աղոթքի մեծ խնդրանքը և ձեզ ինձ հետ միաբանվելու այս աղոթքի մեջ, հավատալու ձեր երեխաների ապաշխարության և փրկության համար, թող մեր երեխաները դառնան քեզ, մեր երեխաները պատկանան քեզ, նրանց կյանքը պատկանում է քեզ, նրանց սիրտը պատկանում է քեզ։ Ես բերում եմ յուրաքանչյուր երեխայի, յուրաքանչյուր տղայի և աղջկա, որոնք հեռու և օտարացած են մեր Տիրոջից, ետ վերադառնան Հիսուս Քրիստոսի անունով։ Ջարդվի ամեն կապանք, ամեն դիվական կապանք, ամեն սատանայական կապանք, քանդվի հենց հիմա։ Գա ազատություն գերբնական ձևով, ուրախությունը վերադառնա, երջանկությունը վերադառնա, փրկությունը Աստծո հայտնվի ամեն մարմնի, որպեսզի տեսնեն Տիրոջ փառքը։ Օրհնում եմ քեզ, աղոթք եմ անում քեզ համար, սիրելի։ սիրելիս, որպեսզի դու առողջ լինես, որպեսզի դու առողջ լինես, որպեսզի հաջողվես ամեն ինչի մեջ, ամեն բանի մեջ։ Օրհնում եմ քո կյանքը, բժշկարար փառքը, բժշկարար սիրտը, բժշկարար ներկայությունը, բժշկարար օրգանները, բժշկության, թող քո կյանքի մեջ փոխպատվաստվեն գերբնական ձևով։ Եթե դա քո երիկամներն է, դիր ձեռքդ քո երիկամների վրա։ Եթե դա քո լյարդն է, դիր քո լյարդի վրա։ Եթե դա քո սիրտն է, դիր քո սրտի վրա։ Եթե դա քո վանաձև գեղձն է, դիր վանաձև գեղձի վրա։ Եթե դա քո աչքերն է, դիր քո աչքերի վրա։ Եթե դա քո գլուխն է, ձեռքը դիր քո գլխի վրա։ Միգրենը թող հեռանա հենց հիմա։ Հենց հիմա Հիսուսի անունով բացվի քո ականջները, քո աչքերը մաքրվի, քո սիրտը լինի բժշկված, լյարդը բժշկված, երիկամները բժշկված, Հիսուսի անունով ստամոքսի խոցերը ամբողջությամբ անհայտանան, աչքերի կատարախտը հեռանա, լինի բժշկություն, լինի կյանք մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ովքեր որ լսում են եւ ովքեր որ ինձ հետ աղոթք են անում եւ ում հիվանդության անունը չտվեցի, հպվեք էկրանին, հենց հիմա հպվեք իմ ձեռքերին։ Ես օրհնում եմ ձեզ։ Աստծո կրակը թող անցնի քո ձեռքերի մեջ, քո մատների մեջ, գլխից մինչև ոտքերի թաթերը, թող հրդեհ լինի Սուրբ Հոգու։ Եւ բոլորն ասեն ամեն, ամեն, ամեն։ Եւ վկայություններ գրեք եւ պատմեք ինչ որ Աստված արեց ձեզ համար։ Տերը օրհնի ձեզ։ Օրհնում եմ ձեզ մինչ նոր հանդիպում։ Եղեք օրհնված։